գիտեք, այլ տեղաշարժ չկար դրական առումով տարիների վեր, եւ փորձեցի ինքս հասկանալ ինչու՞ն է պրոբլեմը, ինչ կա խնդիրները, որտեղ են կայանում։ Եվ ոչ միայն տնտեսական առումներով քաղաքում կար բազմաթիվ խնդիրներ, որոնք չեն լուծվում, մարդիկ դժգոհություններ ունեն, նաև քաղաքուներ մթնոլորտի խնդիր, մեր հասարակության մեջ կար սպառնացված հասարակություն, տարբեր և քաղաքական, և քաղաքականից դուրս կային խմբավորումներ, այսպես կոչված ճակերտների մեջ, և ցանկությունս հետևյալն էր, որպեսզի Գորիսը լինի միասնական, և միասնական սկսենք շենացնել մեր քաղաքը, և այդ նույն թվարկածս բացական կետերը, որոնք կային մինչ այդ, կար նաև այն, որ կարելիների և չկարելիների սահմաններ գոյություն ունեին, այսինքն կային մարդիկ, ովքեր համարվում էին տվյալ ժամանակվա քաղաքային կամ մեր տեղական իշխանությունների մտերիմները, կարելիների սահմանները իրացնել, իսկ հասարակության մնացած բոլոր շերտերի համար կար չկարելիների սահմանները, որպեսզի այդ երևույթները չլինեն, որպեսզի սև սպիտակ չլինի, մերոնքական, ձերոնքականներ չլինեն եւ այլ, հիմնական պատճառը դա էր, որ ես ինքս մտնեմ քաղաքականության մեջ եւ փորձեմ այդ խնդիրներին լուծում տալ, մարդկանց մեջ երտավորումներ չլինի, եւ կարծում եմ դա մեր մոտ ստացվել է եւ ստացվեց շատ արագ։ Այսօր Գորիսը միասնական է, Գորիսում չկա տարբերություն, թե խոշորացված ամենքի մասն եմ խոսում, որևիցե այս գյուղում առաջնային խնդիր ենք տալիս կամ մյուսին չենք տալիս, կամ այս քաղաքի այս հատվածը պետք է ավելի շուտ սարքի կամ այն հատվածը։ Ընդհանուր համայնքը զարգանում է, իր տեմպերով առաջ է գնում։ Սկսեցինք աշխատել հենց առաջին օրվանից ամբողջ քաղաքում, այն ժամանակ գուցե հիմա ես ինքս էլ բազմաթիվ բաներ մոռացել եմ, որ մեր քաղաքում ինչպիսի խնդիրներ կան, հիշում եմ, որ Գորիսում միշտ արտահայտում են, որ մարդիկ մայթերով չեն քայլում, այլ փողոցով են քայլում, բայց փաստն էր, որ մայթերը ուղղակի տարիների վեր այնքան չէին մաքրվել, ուղղակի որ անհնար էր քայլելը։ Հենց առաջին օրվանից սկսեցինք ամբողջ քաղաքում այդ խնդիրներին լուծում տալը, քաղաքը մաքրելը, եւ մի քանի հազար մեքենա, մոտ 4000 մեքենա աղբենք անել կարճ ժամանակում համը քաղաքի մեր կենտրոնական փողոցներից։ Դրանից հետո սկսեցինք կոնկրետ քայլերը ձեռնարկել, ոչ թե որ այն փողոցները, որ գոյություն ունեն, պետք է ասֆալտապատել, այլ նոր փողոցներ կառուցել, նոր տնտեսվարողների համար նոր գործողություններ ստեղծել, որպեսզի մարդիկ կարան ընդլայնվեն։ Սկսեցինք այդ ուղղությամբ։ Գյուղերում կար մեծ մասում ունեին ջրի խնդիր, կար արոտների բարելավման խնդիր, արոտների ճանապարհների լուծման խնդիր, բազմաթիվ էին այն կետերը, որ ֆերմերների համար խնդիր կար ջուր հասցնելու տվյալ հատվածները։ Տարբեր ծրագրերով այդ խնդիրներին լուծում ենք ծվել։ Գորիս համայնքում նկատել եմ կանգառների նոր ստեղծում, մաքրման աշխատանքները, աղբամաններ են նոր տեղադրվել Արցախի և Գորիսի գնալ գալու այցերի ժամանակ, դա եմ նկատել։ Քաղաքը բավականին փոխվել է, կատարվել են կանաչապատում, նկատել եմ նոր ծառատնկիներ, ասֆալտապատում, կատարվել է ջրամատակարարման խողովակների աշխատանքներ, որը շատ անմխիթար վիճակում էր։
Պարոն Ավուշանյանի պաշտոնավարման սկսվելուց արդեն ինչ խոշորացված համայնքա դարձել, շատ փոփոխություններ կատարվել հենց կոնկրետ Հրձորեսկ համայնքում։ Լուծվել աջերի հարցը, որը երկար տարիներ խնդիր էր, արդեն ժողովուրդ ունեն հիմնական ջուր, կատարվում աղբանություն, շաբաթը 3 անգամ աղբանություն կատարում մեքենաներով, հրապարակի վրա մեծ աշխատանքներ կատարել, որ երեխաները արդեն իրանց հետ առօրյան են անցկացնում, դպրոցից հետո, հենց ուելի շատ բան էր։ Ես քաղաքացի բավականին փոփոխությունները նկատելի է, դա ես Թոմա Անզեն Աշկենով եմ նկատելի։ Էլի նկատի չունեմ ինչ-որ մեր թիմի գովաբանելու կամ ինչ-որ նպատակ չունեմ։ Եվ հակառակը ես նույն որպես աշխատակից շակերտավոր ասած բնականաբար միշտ դժգոհ եմ ղեկավարի աշխատանքից, որովհետև աշխատանքային ծանրաբեռնությունը բավականին շատ է։ Պետք է մի բան փաստենք, որ Գորիսը իր համայնքային ընդհանուր բյուջեի չափից ավելին միայն ամեն տարի կապիտալ շինարարություն են կատարել։ Այսինքն, եթե մեր տնտեսման գումարները կազմում են տարեկան 100-ից մոտ 200 միլիոն դրամ, այսինքն մեր ֆոնդային բյուջեով կարող են կապիտալ շինարարություն անել, բայց Գորիս համայնքապետան 2017 թվականից մինչ օրս ամեն տարի արել են 1.5 միլիարդից մինչև 2 միլիարդի ասնող աշխատանք ենք ամեն տարի կատարել, և մեր բարերարների շնորհիվ և տարբեր ծրագրերի շնորհիվ։ Մեր շինարարության հետ զուգահեռ մարդիկ սկսել են ներդրումներ կատարել, ինքը միջավայր է ստեղծվել, մարդիկ նոր ներդրումներ են սկսել կատարել և նոր աշխատատեղեր են բնականաբար բացվում։ Եվ բացի դրանից զբոսաշրջիկների համար նույնպես գեղեցիկ միջավայր է ստեղծվում։ Մենք մեր առաջ խնդիր ենք դրել, որ Գորիսում կոնկրետ զբոսաշրջիկները սովորաբար լինում են 1 կամ մաքսիմում 2 օրով, բայց ասինքն ես տարածքները բարեկարգել եմ, մեր պատմամշակութային կոթողների հետ առհասարակ ծանոթանալը և ենթակառուցվածքներ ստեղծելը, հասնել տվյալ վարճանապար և դիտակետերը առհասարակ խթան են հանդիսացել զբոսաշրջությանը Գորիսում, և դրանով մեկտեղ 2 օրը դարձել արդեն 3 կամ միշտ 4 օրը այստեղ մնալու։ Փորձում ենք քաղաքացիների հետ հենց այն քայլերը ձեռնարկենք, որոնք տվյալ թաղամասում բնակող մարդկանց համար ավելի օգուտ կլինի, որովհետև իրենք են այդտեղ ապրում, և մեծ հաշվով հենց իրենք են այդ տվյալ խնդիրը եթե լուծումը դրական կողմից իրենք են օգտվողը ամենօրյա, և փորձում ենք միշտ լսել իրենց խնդիրները, պատկերացում կազմել և նոր ընդհանուր կազմել ծրագրերը, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկվի։ Գավառ ամենակարևորը, որ սրտացավը լինի ժողովրդի հանդեպ, ուզենա հայրենիքի ժողովրդի համար անի, Արուշանյանը չնայած իր երիտասարդ տարիքին նորից եմ կրկնում, ունի աշխատասիր է, և մի շատ կարևոր հատկանիշ են ասեմ, որ իր մոտ իսկապես կա, որը ստիպում է կամ թույլատալի, որ հետը աշխատենք, լսելու ընդունակություն ունի, այսինքն ղեկավարը պարտադիր չի բոլոր բնակավարներից տեղեկանալ, ղեկավարը ղեկավարելու ձեր պիտի ունենա, պարոն Արուշանյանը ունի այդ մի քանի կարևորագույն ղեկավարին համար կարևորագույն հատկանիշները, և դրա հետևանքով հեշտ է իր հետ աշխատելու։
Եթե մի բան հանձնարարեց, շատ սիրում եմ, որ տեղում ու ժամանակին պատշաճ կատարվի ու կապ չունի աշխատանքի ծավալը, եղանակային պայմանները ու նաև դա տարածվում է մեր աշխատողների միջև այդ սկզբունքը, որպեսզի օր արև չունենանք, որ մեր քաղաքը ու մեր համայնքը էլ ավելի ծաղկացնենք, շենացնենք։ Եկել եմ Արցախի Հանրապետությունից, վերաբնակեցվել եմ Վերիշեն բնակավայրում, ընդունել են բնակավայրում շատ ջերմ, ապահովել են ցանկացած իմ ունեցած խնդիրներով, տեսել եմ ինչպես են մարդիկ ջերմորեն արցախցիներին դիմավորում, ամեն ինչ եղել է արցախցիների կողմից ընդունված, ինչպես որ նրանք սպասում էին այդ ջերմ ընդունելությանը, չենք պատրաստվում Վերիշեն բնակավայրից այլ բնակավայր տեղափոխվել։ Մեր Գորիս համայնքը համը առաջի համայնքն է եղել պատասխանատվության և զբաղվածության առումով պատերազմի ժամանակ, և բնականաբար տեղից դժվար չի ենթադրել, որ համայնքի ղեկավարն էլ եղել է առաջի պատասխանատու անձը այդ գործի, այդ կազմակերպման, չգիտեմ, պատասխանության ամեն ինչի առումով, և հենց դա ևս մի անգամ նպաստում է ապացուցումա, որ տվյալ համայնքի ղեկավարը, տվյալ անձը ինքը արդեն ունի նմանատիպ փորձ, ճիշտ է, կարող է վատ փորձ անակատում են պատերազմականը, բայց ունի բավականին փորձ, հենց դա մի հատ լուրջ փորձություն էր, ոչ թե փորձ, այլ փորձություն, որտեղ կերևար, որ արդյոք այդ համայնքի ղեկավար կարող է այդպիսի գործեր կազմակերպել, այդ մասշտաբի գործեր կազմակերպել, թե ոչ։ Հարց է ստեղ աշխատանքի խնդիրը չէր, հարց ենա, որ մենք մեր հայրենիքի ամեն մի քառակուսում ինչպես ենք նայում։ Եվ մենք ամենակարևորն ենք մոռանում, որ հազարավոր հայեր կյանք են տվել այդ նույն հողերում մեր այսօրվա լինելիության համար։ Եվ ամեն մետրի համար պայքարել են դարերի վեր, և մենք այսօր հեշտ ու հանգիստ այդ հողերը թողում ենք թշնամուն։ Այսինքն մենք ավագ սերունդի ժառանգել ենք այլ իրականություն, այսօր մենք այլ իրականության մեջ ենք։ Ես որպես համայնքի ղեկավար 2017 թվականի նոյեմբերի 5-ին, երբ Ստանդացի Գորուսի համայնքապետի ղեկավար կարգավիճակը, այլ իրականություն էր։ Մեր հասարակության կյանքի որակն էր, այլ մարդիկ ունեն իրենց աշխատանք, զբաղվում են իրենց աշխատանքով։ Այսօր այլ է, որտեղ այն այդ տարածքները, որում մարդիկ տարիների վեր ներդրումներ են արել, շենացրել են, այդ տարածքները թողեցինք թշնամուն։ Պատերազմի առաջի օրվանից երկրորդ օրը, երևի երկրորդ օրը առավոտ, Արուշահարի գլխավորությամբ 20 հոգի երևի գնացին Ջաբրայել, Ֆիզուլի երևություն, ու սկսվեց հերթապահությունները, Ֆիզուլից 20 օր հետո հերթափոխը եկավ, հետո մինչև պատերազմի վերջ և գումարած նույնիսկ մի 10-15 օր հետո հետ պատերազմյան Խնձորիս, ներքին Խնձորիսկի սահմանների վրա էինք, ինքը մեր ջոգատի հրամանատարն էր, ներկայացնեմ, որ մոտորապես 273-300 մարդ ներկայացավ ու համայնքի ղեկավարը անդադ ընդեր էր։ Նույնիսկ մի հատ դրվագ ասեմ, ես ասում եմ, մի գնա դու, մնա քաղաքում էլի, ասես, որ ես չգնամ, կարող է ԱԳ-ի մարդը չգա, իմ գնալը խիստ պարտադ իրա, ու միջև վերջ նույնիսկ մենք հերթափոխ էինք անում, շաբաթը մի անգամ, իրա հերթափոխը 2 օր էր տևում։
Gabrielum, unenk teh, așa când era hosnere cel bărnum, mi-a nici vor cheti cel bărnum, u mezan tat asmer, vor hosalu jamana, campaima mi-a dat gorțerov, ca arțene, gorțere, irategov genuma. Așa când e pahanjnere, e ameninche, capciuner, menkeli, paterazm, menkanta, drama, snec, metatsum, bais naev, micomicel, naev, hamanki, masin, mers și naruciuneri, mers, macrucian, uara, sarac, țancațat, gorzi, veira, berial, anantat, menk, inca mezaz naruciuneri, talii, vorpsi, menk, ceștumner, catarenk, incea catarvum. Ancam zangă, vor menk petca catareink, Petka Iranits hartsnenk, vor Parun Arushanyan, menk gnum enk zangelu. Vakh uagi chuner, et vakhը mi kich veratsagan ban khosatsi, vakhi masin cher khoske, uagi navirial, vorpes navirial. Usa varagets ahagin martu. Ես մի քիչ տարիքով մեծ եմ, ասեց դու էլ ես անպայման գալու, որովհետև քեզ կարող են նայեն ու չգան ահագին մարդ։ Ինքնապաշտպանությունը կազմակերպել է այսպես ասած հարաբերականամբ մենք տեղացիները, ովքեր պատերազմի, այսինքն այդ ընթացքները հասել էր այնտեղ, որ ոչ թե կոնկրետ Գորիսի կամ Սյունիքի ինքնապաշտպանություններ, այլ ամեն մի բնակություն, տվյալ տարածքի ժողովուրդը հենց արդեն այդպես ձևավորվեց բնակիցները դասավորվեցին, և ոչ թե կոնկրետ քաղաքի պաշտպանություններ, ես չեմ ուզում ձևակերպենք, որտեղ հայրենիքի պաշտպանություններ, կապ չուներ հայրենիքի ուրատվածներ։ Մեր դիրքերը այդ ժամանակ որոշակի աշխատանքներ տարվել էր, որպեսզի ավելի բարենպաստ լինեն, և այդ տարածքները դեկտեմբերի 18-ին թե 17-ին հանձնվեցին պատերազմից հետո, այսինքն որտեղ որ կանգնել էինք, որ բավականին աշխատանքներ էր կատարվել ամբողջ բնակցում, և թողեցինք դա թշնամուն։ Պատերազմից հետո և հրամանկար պետք է հետ գանք հին խորհրդային սահմանով կանգնենք։ Ավելին ասեմ, հին խորհրդային սահմանում նույնիսկ ձև այդ սահմաններից էլ որոշակի նահանջ կար տարածքներ, դա արդեն այդ հայտնի, այսպես ասած, դարձած GPS համակարգով, որ այդ համակարգով էին բնակիցները նայում, ստացվեց այնպես, որ խորհրդային սահմանից է դնում, շատ չէ, բայց որոշակի հատվածներ մնացին թշնամու ոտում են։ Համատանգության առումով միանշանակ է, որ պետք է այդ բուֆերնի գոտին ստեղծվի միանշանակ, ու դա առաջիկայում, ավելի մանրամասն չդետալավորեմ, թե ես ինչ կարծիք ունեմ, թե ինչ պետք լինի, բայց առհասարակ պետք է բուֆերն գոտին լինի, որպեսզի և մեր տեղացիների համար առաջինը բնականաբար և զբոսաշրջիկների համար խնդիր չհանդիսանան, որ M2 մայրուղով երթևեկելուց կարող են հանդիպել թշնամուն ճանապարհին կանգնած և զինված կանգնած, բնականաբար ոչ մի զբոսաշրջիկի համար հաճելի չի գնալ մի միջավայր, որտեղ զինված կանգնած մարդիկ են տեսնում։ Ճիշտ է, դա Գորիսում կոնկրետ չի երևում, Գորիսը որևից է նման խնդիր չունի։ Ես կարծում եմ Հայաստանում կոպիտ այսպես ասած չարգերտների մեջ, ովքեր թրի տակով չեն անցնում, նրանք բազմաթիվ շինծու քերական գործերի մեջ են սկսում անցնելը, իսկ ովքեր որ անցնում են, այդպես կոչված սևերը կամ հները դառնում են արդեն նորեր, դառնում են բարի մարդիկ։ Ահ
ամենա վատը էս ամեն ինչի մեջ, որ դու նայում ես, որ տեսնում ես, որ ոչ միայն դու ես դրա մեջ, այլ այն մարդկանց տեսակը, ովքեր ունեն, ոգին անկոտրում է, նրանցից շատերը արդեն իսկ առնչություն ունեն տարբեր քրեական գործերի հետ. Այսինքն, այս դարել է, քրեական գործերը դարել է մեր հասարակության համար առօրյա կյանքի մի մասնիկ, որ գուցե շատերի մոտ արդեն այս ժամանակը ստացվել է այնպես, որ առանց քրեական գործերի մի տեսակ անհետակ քրքիր էլ է ստացվում, որ ինչի չկա, բա մի հատ ինձ ու նոր գործ չկա, որ տեսնենք և հասկանանք ինչի համար է։ Յուրաքանչյուր հայ մարդ պետք է փորձի իր աշխատանքով, իր ամենացորդ նվիրվածությամբ ին հայրենիքին համար, դրանով պետք է քայլեր առաջ գնան, իսկ այն ֆորմատում, որ այո մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, հենց նույնն է, որ մեր երկրում կա ընդունված մի կանոն, որ ես այս տեղացի եմ և այստեղը պետք է ձգտեմ լավ լինի։ Օրինակ իմ համար տարբերություն չկա Սյունիքում, թե պայմանական եմ ասում Կիրովականում, թե մեր Հայաստանի որևից է միատվածում, ես Հայաստանը մի ձև եմ ընկալում, մի ձև եմ սիրում, և սա իմ ընտանիքն է, իմ մեծ ընտանիքն է, ես հողն եմ ես կյանք տվել, և մենք պարտավոր ենք ես հողը շենացնենք, ոչ թե դա լավ է կամ վատ է, ինչ-որ մեկը պետք է գնահատական տա մեր հողը շենացնելու համար, այլ մենք դա պարտավոր ենք, որտեղ ես հողն եմ ես կյանք տվել։